Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Ղեկավարը պիտի արդար է։ Ղեկավարը պիտի իր հարազատ, բարեկամ, թե էս կողմ, էն կողմ, չպիտի հովանավորե մյուսին։ Արդարություն պիտի ա։ Էդ է կարևոր։ Հետո աշխատատեղեր ստեղծվի։ Տես հիմա մեծամասնության աշխատատեղերը մասնավորի դերն է։ Դե արի գնա մասնավորի մոտը, ուզենա տանիք, ուզենա չի, ու չի գրանցե քեզի։ Ոնց թոշակի էր տաս, ստա հաշիվ էլի, չի գրանցե։ Այդ ձևի եմ ես։ Պետական հսկողությունը քիչ է, թե Ունակ Սամվել Կարապետյան այս քահանան։ Պիտի ուժեղ են, ուժեղ բանակ պիտի ունենանք, աղջիկ ջան։ Մինակ ուժը կփրկի մեզի, ուրիշ ոչ մի բան։ Ոչ ամերիկացի պոշն է բռնել, ամերիկացի իր պաշտպանում, ինչ ամերիկացի, ինչ եվրոպացի։ Իսկան վաղ դիմացեք, որ մեկը մանգաս մի բանով օգուտ տա, բացի Երկրաշարժի ժամանակվանից։ Այդ արդեն համաշխարհային սուտեր բոլորն օգնեցին։ Մեզի կաթնակեր ղեկավար է պետք, մարդ է պետք, բառից բուն իմաստով մեծատարով մարդ, որը գիտե մարդկային բոլոր հատկությունները ու ըմբռնում է ինքը։ Իմ, քո, մյուսի, բոլորի իրավիճակի մեջ մտնի։ Ամենակարևորը հայրենիքը սիրող, հային սիրող ու այնքան խելացի մարդ լինի, որ խելացի թիմ հավաքի իր կողքը, ոչ թե հավաքի դիտմամբ այնպեսի մարդկանց, որ մենակ ինքը կարողանա թելադրել այդ մարդկանց։ Խելացիներին չի թողնի մոտիկ գան, որովհետև խելացիներին չի կարող թելադրել։ Իր ամեն քայլից էլ ժողովուրդը այդքան հիմար չէ։ Քայլ, քայլ ժողովուրդը կհասկնա իր հայրենիքի օգտին, իր օգտին է, թե չէ առանձին բանաձև ասեն, որ գիտես, սա եթե արեց, ուրեմն ինքը հայրենասեր է, այդ բանաձևը չկա։ Այդ բանաձևը իր վարկի մեջ է։ Խելացի, մուդրի, հայերեն, մուդրի, իմաստուն ղեկավար է պետք, հեռուն տեսնող։ Բնական է հզոր ղեկավար է պետք։ Ինչ տեսակ։ Թույլ ղեկավարը ում է պետք, ոչ մի տեղը չեն ընդունում։ Պետք է ընդհանրապես ժողովուրդը հոգսերի մասին մտածի։ Ուրիշ բան պետք է։ Ժողովրդի պետք է, ժողովրդի մասին մտածել, որ ժողովուրդը սոված չլինի։ Ժողովուրդը կռիվ չտեսնի ու ժողովուրդը լավ ապրի։ Ուրիշ բան պետք է մեզ։ Չէ։ Շատ լավ ղեկավար, խելացի ղեկավար։ Լավ ղեկավար, որ մեր ժողովուրդին տեր եղնի, նայե, ուշադիր լինի։ Օրինակ, պիտի լինի Սամվել Կարապետյանի պես մարդ, որն որ հասկանում է արտադրություն, ժողովրդի հալ։ Պիտի լինի Ռոբերտ Քոչարյանի պես մարդ, որն որ երկիր է կառավարել, հաղթանակ է տարել։ Պետք է լինի Սերժ Սարգսյանի պես մարդ, պետք է լինի Ծառուկյանի պես մարդ, բայց իրան այսպես քաղաքական մեծ օգնականներով։ Այդպես մարդիկ, թե չէ, սրանք արդեն ապրել պրծել են, էլի։ Էդիկ, ասիկ ղեկավար չի որ, ղեկավարություն չի որ անում է, այսպես չի կարելի ղեկավարել։